լում իրավիճակի գնահատումը հաշվի առնելով, ինչ խնդիրներ եք վերհանել։ Ամենակարևոր խնդիրը, որը որ վերհանել ենք, դա քաղ պաշտպանության ուղված խնդիրն է, եւ մեր նորանշանակ նախարարը նույնպես մեծ ուշադրություն է դարձրել եւ առաջնահերթությունների մեջ է պահում քաղ պաշտպանության վերաբերող հարցերը։ Օրինակ տեսեք, Ստեփանակերտում եւ Արցախի մյուս քաղաքներում բնակչությունը համեմատաբար կամ կարելի ասել բավականին լավ պատրաստված է այդ քաղ պաշտպանությանը, եւ ինքը գիտի օթային տագնապի դեպքում ինչպիսի վարկագից դրսևորի եւ որտեղ պատասխանի, բայց Հայաստանի Հանրապետության տարածքում տարիներ շարունակ կարելի ասել եղել է բաց թողում այդ մասով քաղ պաշտպանության, եւ հիմա մենք մեր ամբողջ ուժերը ուղղել ենք քաղ պաշտպանությանը վերաբերող հարցերին, ազդարման մեխանիզմների ստեղծմանը, շչակների համալրմանը, ինչպես նաեւ այդ ժամանակավոր ապաստարանների ապաստարանների տեսքի բերելու հարցում։ Բացի այդ, նաև վարկագծի հետ կապված է քաղաքացին, ինչ ցույց տվեց այս իրավիճակը, քաղաքացիները որքանով են տեղյակ նման տագնապի դեպքում, ոնց վարվեն, ինչ անեն, այդ բացը ամեն դեպքում կարծում եմ կար։ Բացը կա, մենք մի քանի տեսանյութ ենք նկարել, ինչպես նաև մասնագետները հարցազրույցների միջոցով եւ նաեւ համայնքների միջոցով մենք քաղաքացիներին փորձել ենք բացատրել, բայց ավելի եթե անկեղծ խոսենք, ես ամբողջ բնակչությունը իհարկե ներկա պահին պատրաստ չէ, բայց դրա համար տարվում են աշխատանքներ, այդ ուղղությամբ տարվում են աշխատանքներ։ Իսկ առաջիկայում ունեք այսպես իրազեկման լայն արշավ, ինչ ունեք առաջիկայում նախատեսած, որ քաղաքացիների հետ տևական ժամանակ աշխատանք կկատարվի։ Նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ հիմա աշխատանքներ տարվում են այդ ենթակառուցվածքները ապահովելու համար, այսինքն շչակները, ազդարման եւ մնացած մեխանիզմները, իսկ լայն իրազեկելու համար ես կարծում եմ, որ նաեւ այսպիսի հարթակները, հա, ասուրիսների միջոցով եւ մնացած հարցազրույցների, ինչպես նաեւ հերոստատեսության միջոցով անընդհատ կլինեն տեսանյութեր, որոնք որ մեր քաղաքացիներին կպատրաստեն օթային տագնապի դեպքում ինչ պետք է անեն իրենք։ Դուք ապաստարաններից խոսեցիք, այստեղ ինչ խնդիրներ կարող ենք վերհանել, հաշվի առնելով, որ խոշոր քաղաքներում այդ խնդիրը այդքան էլ լուծված չեն, կոնկրետ նկուղների հետ կապված հայտարարություններ էին փակցվում բարձրարակ շենքերում, բայց գիտենք, որ նույնիսկ նկուղները որպես նկուղ այսօր չեն ծառայում։ Այո, իրավացի եք, նկուղները հիմնականում մասնավորեցվել են եւ կամ ծառայել են որպես պահեստ, կենցաղային պահեստ, հա, բնակչի համար։ Հիմա այդ խնդիրները ունենք, սակայն այդ խնդիրները նույնպես լուծելի են, եւ փուլ առ փուլ մենք գնում ենք այդ խնդիրների լուծման, որպեսզի ապահովենք տվյալ շենքի, որը որ նկուղ ունի, այդ բնակիչների, առնվազն բնակիչների քանակով ինչ որ մի միջավայր ժամանակավոր պատասխանելու համար։ Իսկ հիմնական պատասխանման համար ապաստարանների խնդիրը, որը որ կարող է, հա, երկարաժամկետ ավելի լինել, այդ խնդիրները նույնպես հաշվի առնված, սակայն ներկա պահին ամենակարևորը ապահովել ժամանակավոր պատասխանման հարցը ապաստարաններում։ Եվ այդ քայլերը, որոնք պետք է լինեն, այսինքն սկզբում նկուղների իրավական կարգավիճակը ճշգրտելն է, հետո ամբողջությամբ մաքրում իրականացնելն է, գիտենք, որ շատ նկուղներ աղբավայրերի են վերածվել, որոնք են այդ քայլերը, որ պիտի արվեն։ Նախ եւ առաջ առաջին քայլը պետք է քաղաքացու կցագրումն է, այսինքն նա պետք է իմանա որտեղ է կցագրված եւ որտեղ է իր ապաստարանը, սա մեկ։ Երկրորդը պետք է համայնքը, տվյալ դեպքում համայնքը իրականացնի այդ ամբողջը, այսինքն նկուղի այդ մաքրելը, նկուղը նախապատրաստելը ապաստարանի, իսկ այնի գործառույթները այս դեպքում պետք է լինի ստուգող, վերահսկող եւ չափանիշների գնահատականը տալը։ Մենք շատ ակտիվ աշխատում ենք համայնքների հետ, պատերազմի ընթացքում էլ ամենօրյա ռեժիմով համայնքներից տարբեր, հա, քաղաքներից գալիս էր մեզ այն պատկերը, թե քանի նկուղ է ստուգվել եւ ինչ վիճակում են գտնվում, որից հետո այն համապատասխան աշխատակիցները տեղում այդ
հաշվետվության համապատասխան գնում ստուգումներ են իրականացնում և այս ստուգումները մինչ այսօր շարունակվում են։ Բացի այն, որ դուք խնդիրը